Աստծո Ժողովրդյան ուզում եմ կարդամ Ղուկաս 6:46-ից Հիսուս ասում է Ինչու զիս Տեր Տեր կկոչեք ու ասած բաներս չեք կատարել Բանի մեջ էլ Մաթեոսի մեջ էլ հեսա էլի կկարդանք ոնց ասում Այն որ ինձ կուգա իմ խոսքերս կլսե ու զանոն կկատարե 3 ընթացք ով որ գալիս է ինձ լսում է ես ինչ եմ ասում ու կատարում է Օրինակ մարդիկ կան որոնք գալիս են ասում չեն գալի ասում լսելու համար գալիս են որ Տերը իրանց լսի այսինքն Տերը իրանց ուզածները կատարի Տերը իրանց ցանկությունները կատարի, լսի, մեկը գործին հաջողություն է ուզում, մյուսը տուն է ուզում, մեկը ավտո է ուզում, այն մյուսը ամուսնանալ է ուզում։ Իրանց սենց որ նայում ես Հիսուսը պետք չի։ Այս տեսակ մարդը բնական է Տիրոջը չի լսի։ Նա չի եկել Տիրոջը լսի, նա եկել է որ բժշկվի, այցելվի, Տերը, բայց արդյոք խոսքը կատարելու է եկել։ Ինչ խոսք, խնդիրները կարա մեզ բերի Տիրոջը, ու շատ հաճախ այդ խնդիրների նախաձեռնողը մեր կյանքում թույլտվությունը դա Հիսուսն է, Տերն է։ Ես որ առաջ անգամ եկել եմ պաշտամունքի, եկել եմ բժշկվեմ, բայց որ եկա խոսքը լսեցի, բժշկության մասին մոռացա։ 92 թիվներ եկա որ պապին ասեց բալես արի կարող է այդ կակազը լտել բժշկվի էլի հա ասում է ասեց հա որտեվ այնքան գումարներ էր ծախսե ոչ մի բան չէր կարող ինձ օգներ ոչ մի բան Կաշպիրովսկին Չումակը Էլզա Մացուսը ինչ էքս միլիոններ կտար Գեղարդ Գառնի մեռավ մոմ թափել ես ինչ անել սենց այն թվերին որ չեն ապաշխարում Ինչ ասեց շարեց չեղավ ասեց արի գնացի որ բժշկվեմ էլի գնամ աշխարհ եկա լսեցի եթե դժվարության հանդիպես փշրվա եկա լսեցի Քրիստոս քո անունը ինչ թանկ է ինձ աղբերերի խոսքը հասկացա այս մարդիկ են հավաքվում սրանք տենց էլ բան չեն միամիտ չեն մի բան կա, որ սրանց հենց միաբանում է, եկա լսեցի ու մոռացա եկի։ Մտա Ռուսաստան մի հատ անոթի միջոցով Տերը ասեց, որ այդ անոթ ինձ ասում է Տերը 3 տարեկան հասակում կնիքա դրեք քո վրա։ Ոչ ինձ ճանաչում ոչ էլ է սրան։ 3 տարեկան հասակում կնիքա դրեք քո վրա, որ դու հեռու չգնաս չկորես։ Հա, չկորես։ Հանցագործ կյանքում չխորանաս, գիտության մեջ չխորանաս, սրա մեջ չխորանաս, սենց կնիքա դրեք, չեմ հասկանում ինչ կնիքա դրեք, վերջ ասի, ինչ է կրնի հետի քուրի ճան, դու չգիտեր, ասի չէ չգիտեմ, մեկ էլ հարցերեց, ասեց, այդ խոսալու դեֆեկտը ինչքան ժամ, ասի 3 տարեկանից, ասեց, էտա կնիքա, Տերը 3 տարեկան հասակում կնիքա դրեք քո վրա, ու ասելա 17 տարի հետո այդ կնիքը քեզ կբերի ինձ որ նայեցի ճիշտ է 20 տարեկանում ես եկա որ առաջ անգամ խոսք լսեմ բժշկեմ էլ գնամ աշխարհ եկա ու մինչև այսօր մնացի ու չեմ էլ փոշմանը որ մնացի եկա փաստորեն կնիք հետ էր պեչատ ասեց պեչատա դրել վրա որ հերո չետար չկորես տեսեք նախասահմանությունը որ էդ էլ պատահական չէր ամեն ինչ երկնքի կողմից բանը հասկանում է ու այս 3 ընթացքները այնքան կարևոր է ան որ ինձի կուգա մարդիկ կարան եկեղեցի գան բայց Հիսուսին չեն եկել բայց ով որ Հիսուսին գալիս էր ասում Աստված նրանց բերում է եկեղեցի ոնց էր ասում հայերենում եկեղեցուն կավելացնել երևի հա Господь прилагал ռուսերենում ասում спасаемых к церкви
Շատ կարևոր է գալ Հիսուսին, ոչ թե գալ եկեղեցի, գալ խորի համար, գալ բան ինչ-որ մի անձի համար։ Սկզբնական ընդհուպ կարա տենց էլ լինի, բայց ի վերջո դու պետք է Հիսուսին գտնես։ Տիրոջ հետ պետք է հանդիպում ունենաս։ Այն, որ ինձ կուգա, իմ խոսքերս կլսե, գալիս է լսելու համար։ Օրինակ նկատել եք, Մարթան այդքան լսելու կարիք չուներ։ Անեն ինքը կարիքավոր չէր։ Մարթան դժվար կարիքավոր չներ։ Տենց մարդ չկա, ասու հետ հանդիպի, Աստվածում է պարապճամփում հարուստներին։ Աստված պարապճամփում հարուստներին։ Ինչ ձևի պիտի լինես, որ ասուն գաս հարուստ։ Ինչ գաս ասուն ասես, թե ինչով կարամ պիտանի լինեմ, քեզ կամ ինչի կարիք ունես։ Հոբին ասեց, ուր էր դու, երբ որ ես բան ես բեգեմոտին ստեղծում էի։ Աստված բացարձակ իմացավ ոչ մի բանի կարիք չունի, Ժորժ։ Մենք ենք ոտից գլուխ կարիքավոր, բայց մարդը իր ծառայությունով այնքան կարա ծանրաբեռնված լինի, անեմ ու չգիտակցի, չլուսավորի, որ եթե նա ուզում է արդյունավետ ծառայություն ունենա, առաջինը պետք է Հիսուս իր համար անի։ Եթե Տերը քեզ չի ծառայի, դու ոչ մեկի չես կարա ծառայես։ Դու ոչ մեկի ոչ մի բանով պիտանի չես կարա լինես։ Առաջինը պետք է թույլ տաս բարի սամարացին, քեզ նստեցնի իր էշի վրա, ու այդ էշի վրա քեզ բերի պանդոկ։ Կարող է դու էշին հավանես, սիրահարվես, բայց քեզի Տեր անելու պանդոկա պետք է քեզի Տեր լնելու։ Ում սամարացին ջեբից կհանի 2 դահեկանը կտա։ Կարաս շատ կապվես այդ էշի հետ, բայց այդ էշը ծառայություն ունի։ Այդ էշը անոթ է։ Ու պանդոկապետին հանի 2 դահեկան տա, ասեցի, այս հիվանդի վրա օգտագործի, եթե ավել բան ծախսես, քո ջեբից ծախսես, այսինքն մենք կարող նաև մեր ջեբից ծախսենք։ Ես երբ որ վերադառնամ, քեզ կտամ։ Գալ Հիսուսին, լսել Տիրոջը, Մարթան տարված էր անելով։ Իսկ Մարիամը չէ։ Մարիամը ուզում էր Տերը սկզբից իր համար անի։ Ինքը կշտանա, ինքը վայելի, ինքը ուրախանա, ինքը այդ կյանքը ճաշակի։ Հետո նոր պատրաստ կլինի այդ կյանքը լեցում բերանով սաղին պատմի։ Իսկ այսօր տարածված տենդենս է, մարդիկ սոված ծարավ գնում են ուրիշ սոված ծարավներին կերակրելու։ Այ մարդ սկզբից դու պետք է կշտանաս։ Սկզբից դու պետք է խմես այդ ջրից։ Սամարացի կինը խմեց ու ցերեկվա 12-ին գնաց սաղին տներից հանեց։ Այն ժամին, որին ինքը գնում էր ջուր քաշելու, ոչ մեկ չէր գնում ջուր քաշելու։ Սոնցը զինիթի 50 աստիճան, 50-ից ավել է հասնում Երուսաղեմում, մինչև ջերհոր չես հասնի։ Նաև հասկանում եք, որ ինքը լեզուներից էր վախում։ Անեն ժամանակ էր գնում ջերհորի մոտ, որ ոչ մեկ Սամարիայում ընդե չլներ։ Այդպեսի կենսագրությունով դաժե Սամարիայում բաներ վտանգավոր էր ապրելը։ 5 ամուսին ունենալ, 6-ի հետ ապրել, ու պարզումա 6-ն քեզ ամուսին չի։ Հայրաստանում այդ կենսագրություն, էդի կարող է այսօր ամոռալ։ Սամարիայում նույնիսկ այդ բանով կենսագրության համար լավ բան չէր սպասում։ Իսկ Մարիամը ինքը կարիք ուներ լսելու, ինքը պիտի լցվեր, որ այդ կյանքով հետո գնար ու չփորձեր մարդկանց ապացուցեր, համոզեր, հենց այդ կյանքը պիտի ապացուցի մարդկանց, Աստծո ներկայությունը, Աստծո զորությունը։ Ու տեսեք, Աստված ինչ է նմանացում նրան, ով որ ինձ կգա, խոսքերս կլսե, զանոն կկատարե, ձեզի ցույցնեմ, թե որու կնմանի։ Անիկա տուն շինող մարդու կնմանի, որ փորեց, խորացավ ու հիմը վեմի վրա դրավ։ Ու երբ որ բանը ջուրերը հորդած, ջուրերուն հորդած, ատենը, գետը զարկավ այն տանը ու չկրցավ զանիկա շարժել, վասնզի վեմի վրա հաստատված էր։ Այն մարդը, որ ասում է փորեց ու խորացավ։ Այս
որտեղ ենք փորում։ Այս հողը մեր սիրտն է։ Մենք փորում ենք մեր սրտի մեջ։ Մինչև Քրիստոսին գտնենք։ Ու հիմքը դնում ենք Տիրոջ վրա, Տիրոջ հայտնության վրա։ Հիշում եք, ասեց Պետրոս, դու վեմ ես, ու այս վեմի վրա ես կսարքեմ իմ եկեղեցին, և դժոխքի դարպասները չի հաղթի։ Այսինքն, Պետրոս, այն հայտնությունը, որը Տերը քեզ բացեց, էդի վեմա, ու այդ վեմը ես դրել եմ քո մեջ։ Ու մենք տեսնում ենք, որ Պենտեկոստեի արթնությունը, որ եկավ, առաջինը Պետրոսը խոսած, վեմը հելավ։ Ու կար ժամանակում 8,000 հոգի միացան եկեղեցու։ Ստեղ փորեց, ասում է, խորացավ, մինչև Քրիստոսին չգտավ։ Այդ սաղ մայրական շերտերը, մարդը, որ փորում է իր ներսը, որ շատ խորը այդ Քրիստոս հիմքը դնի, հենց որտեղ իր հոգին է, որտեղ իր սիրտն է, այն մայր հողն է, մարդը կհանդիպի իր շերտերին նախանձի, ատելության, դերասանության, այդ սաղ շերտերը մեր մեջ կա, այդ սաղ փորել է պետք։ Եթե չէ, երկրորդ շերտը, տոյս բանը, երկրորդ սարքողը, ասում է, բայց ան, որ իմ խոսքերս կլսե ու չի կատարե, կնմանի այն մարդուն, այսինքն, ով որ չի կատարում, այն էլ է շինություն անում, ժողովուրդ։ Այն չէ, որ շինություն անում է, այն ով որ կատարում է։ Ով որ գալիս է, լսում է, բայց չի կատարում, այն էլ է սարքում։ Այն էլ պարապ չի մնում, այն էլ է շինարարության մեջ։ Կնմանի այն մարդուն, որ հողի վրա առանց հիմի տուն շինեց, փաստորեն ես էլ է սարքում, բայց հողի վրա է սարքում, այդ հողը չհանեց իր կյանքից, հողը գիտենք, այստեղը հողը նշանակում է Ադամը, Ադամի վրա քրիստոնեություն կառուցես, ոնց որ հին լաթը, հին շորը թազա լաթ կանես, կամ մի դահեկան ստացողը արծաթը, ասմա տարա ու պահեցի հողի մեջ, քո մարմնավոր կյանքը կարա պատճառ լինի Աստծո պարգևը քո մեջ թաղվի ու հետո մեզանից պահեցնի։ Վրա առանց հիմի տուն շինեց, որուն զարկավ գետը և շուտ մը փլավ, այն տան կործանումը, էսի կործանումը, ստե փրկություն չի արդեն, էսի կործանումը, այն տան կործանումը մեծ էր։ Պողոս առաքյալը ասում է, ես իմաստուն, ինչի պես, շինարարի, իմաստուն ճարտարապետի պես, ռուսերեն ասում է, կառուցողի պես իմաստուն, հիմքը գցեցի, ուրիշ հիմք չկա, որը կարանա գցել, ու գցած հիմքը Հիսուս Քրիստոսն է։ Եթե մեր կյանքում Հիսուս Քրիստոսին հավատացել ենք, մկրտվել ենք, վերստին ծնվել ենք, մինչև այդ, ուրեմն մեր կյանքում Քրիստոս հիմքը կա։ Բայց հիմա կառույցը արդեն անհատական ամեն մեկից, ասմանայի արդեն ամեն մեկը ոնց է սարքում։ Կարա սարքես արծաթ ոսկի պատվական քարեր, հետաքրքիր է դա ոնց ճարես։ Դուք տունը պատկերացնում եք ոսկուց լինի։ Այսօրվա Սաուդյան Արաբիայի շեյխերի տունը ոսկուց չի։ Կարա ոսկե ջրած լինի, բայց լրի ոսկուց էդի չէ քանի տոննա ոսկե։ Ինչ որ առանձին հատվածներ կարա, վաննան կարա ոսկուց լինի, հա, կամ 200 կիլո ոսկի գնա, պատում է։ Բայց սաղ կառույցը լինի այս մետաղներից ազնվական, սրանք էլ ծագումը երկնային է, այսինքն այս լրիվ հայտնության վրա է։ Դու տուն ես սարքում։ Եսայի 26-րդ գլխի 20 համար ինչ ասում։
26-20 Անդուշան։ Գնա, ով իմ ժողովուրդս, քու սենյակներուդ մեջ մտիր ու քու վրա դռներդ գոցե, պահվե քիչմը, վարկյանմը, միջև բարկությունը անցնի։ Որ գնա սենյակներդ մտեցի, որ սենյակների հետ է։ Մեր տան, սեփական տան, էդի մեր ներքին սենյակներն է քուր։ Ու եթե այդ ներքին սենյակները կառուցված չի, կան գարդոնից է, դիվտից է, փայտից է, կրակ է գալի, կարողություն չկա։ Այսօր մարդը վիրավորվում է, պաշտամունքի չի գալի։ Հավատացյալը քեն է քշում։ Հավատացյալը ատում է, այդ ինչի մասին ասում։ Հետաքրքիր, այդ ինչ կառույց է։ Կառույց է, չէ՞։ Կառուցել է, մարդ սարքել է։ Այն խստացած աղբերոմա նման բանի քաղաքի ամրոցներով, կողպեքներով, պատերով քաղաքի սարքել է, որ սաղից պաշտպանվի։ Այնինչ պետք է ինքն իրանից պաշտպանվեր։ Իրան իզոլացրել է, ինքն էլ իրան դաբիտ կանի։ Այսինքն մենք տեսնում ենք, եթե այսօր այդ սրահները մեր մեջ չկա, իմ մեջ այդ իմաստության սենյակը չկա, խաղաղության սենյակը չկա, բաղնիքը չկա, թագավորական պալատը չկա իմ մեջ, բայց իսաղ իմ ներսի մասին է խոսում։ Սիոնի աղջկա ողջ սիրունությունը ասում անոր ներսն է, և թագավորը կցանկա, եթե քո ներսը երկնային իմաստությունով, պալատները, սրահները, չափերը, քառակուսին, մենք ի վերջո տաճար ենք, չէ։ Սուրբ Հոգու տաճար ենք, հելա հին ուխտի տաճարի մանրակրկիտ սարքելը տեսեք ոնց էր սարքվում։ Ըստ գծածով ոնց որ մանրակրկիտ տվել է, ու յուրաքանչյուր տաճարի սարքելու իմաստը, որ վերջում Աստված գա բնակվի։ Եթե Տերը պիտի չբնակվի, ում էր պետք է դի։ Ասում է հոգին կուղարկեմ, հոգին կգա, օթևան կանի, ու ես ու հայրս կգանք, էդի Սուրբ Հոգու մկրտությունից հետո է այդ հանդիպումը ժողովուրդ։ Ես ու հայրս կգանք, ու դե ընթրիք կանենք։ Բայց Սուրբ Հոգի երկնային պրարաբը, հոր ու որդու ճաշակը իմանալով, իրանց ուզածով պետք է չէ մեր ներսը սարքի։ Նորահավատի սիրտը ամեն ձև կարա լինի, բայց երբ որ Սուրբ Հոգին ընդ է բնակվում է, աշխատանք է տարվում, այդ մարդը գերված է Հիսուսով, թույլ է տալի, որ Սուրբ Հոգին ամեն ինչ Հիսուսի ճաշակով անի, ու այդտեղ հոգևոր հասակ ես առնում։ Մեր հոգևոր հասակը ի վերջում գիտեք մեզ ուր է տանում։ Հա, էդի որ լինի, հա, Եփեսացիների 4:11 օրզանքում, ի վերջո սուրբերի կատարելության համար։ Այո, այդ լման հասակին ուտեղ ինչ է տեղի ունենալու։ Սուրբ Գիրքը ասում է գառնուտի ամուսնությունը, գառնուտի պսակը։ Այդ լման հասակը առնելու նպատակը, որ իրան ճանաչես նենց, ոնց որ ինքն է քեզ ճանաչել։ Էդի կոչվում է ամուսնություն։ Ամուսնությունը գիտենք մեկությունն է։ Կա ամուսնություն պապլոտի մարմնավոր ու կա հոգևոր, երբ որ հոգիներն է մեկանում Քրիստոսի հետ։ Երկերկոցում ասում է պստի քուրմը ունենք, ու որ այդ աղջկա նկարագրումը տեսնում ես, որ այդ աղջիկը ամուսնության տարիքում չի։ Չաճեց ինքը։ Այդ աղջիկը այդքան չաճեց, որ Քրիստոս իր հետ ամուսնանա։ Ամուսնության տարի գոյություն ունի։ Հոգևոր կյանքում հոգևոր հասակ գոյություն ունի, երբ որ հասունանում ես Տիրոջը ճանաչելու համար։ Պողոս ասում է, եւ այն ատեն ես կճանաչեմ անենց, ոնց որ ես ճանաչվեցի։ Իր միան նպատակը այդ էր։ Ֆիլիպպեցի 3:10, որ ասում է, որպեսի անոր ճանաչեմ։
Էդի գրում էր մի եղբայր, որին դև հանելու համար պետք չէր ներկա լինել։ Թաշինակը տալը, ասում էր գնա դիրեսի դիվահարի վրա, դիվահարը կազատագրվի։ Տեսեք ինչ բարձունքների էր հասել, ինչ զորության էր հասել ու իր կյանքի նպատակը ասում էր որպեսզի ճանաչեմ Քրիստոսին։ Ամեն ինչ մոռացել եմ, ուրացել եմ, թողել եմ Հիսուսին ճանաչելու համար։ Այս մարդը տարված էր Քրիստոսով, այս մարդը գերված էր Քրիստոսով։ Եթե մենք սենց տիրոջմով տարված ենք, Ժորժ ջան, էսի մեզի չի սպառնա, Մաթեոսի մեջ էլ, նայեք, ոնց ասում Տերը, ոչ թե ամեն ով որ ինձ Տեր կսե, պիտի մտնի երկնքի թագավորություն։ Ինչքան այսօր աշխարհում Տեր, Տիրոջ կամքով լինի։ Մի օր մեր բանկորիկներից մեկի տուն էի, տենա մի հատ կին հարթուկում է, զգացի բարեկամներից է իրա, հետո հիշեցի ով է, սենց վերջը հարթուկում է, հոգևոր երգեր է երգում, նայեցի ուզում եմ ասեմ, մեր քույրիկն է, հա, անդամ է, եկեղեցու Փառք Հիսուսին, եթե դժվարության հանդիպես, Աստծո կամքով լինի, մեռնեմ Տիրոջ զորությանը, այդ որ ասեց մեռնեմ Տիրոջ զորությանը, դե բռնեցի, որ ասենք հավատացյալ չի։ Ոչ մի հավատացյալ չի ասի մեռնեմ Տիրոջ զորությանը, էդի աշխարհն է ասում, խաչի իմն է, զորությունը ես գիտեմ։ Առաջ անգամ որ դի լսա զարմացա։ Ասի դաժե աշխարհն էլ գիտի, որ զորությունը գործելու համար խաչ է պետք։ Այս հավատացյալները մենք այդ հարցերում կաղում ենք, աշխարհը ասում է խաչի իմն է, զորությունը ես գիտեմ, հետո ջոկի խաչը կնիկներ։ Ինքը նկատուներ իրա կնգան։ Սենց մեկ էլ պահը հարմարացավ, ասեց ինչ լավ է, չէ Քրիստոս քարոզում, ասի հա, այդ հարտուկալով, հա, ասմա գիտե չէ մեր քույրիկը, ասում է քանի հարգանի անեցքներ է տալի, վայ։ Հա, ասի, ասեց տենաս անենց հա անիծում, պրոֆեսիոնալ ձևի կար անիծի։ Անենց էր Փառք Տիրոջ, Աստված, Հիսուս, առանց Հիսուս ես կյանք անիմա։ Զարմացած լսում եք։ Տեր ասող, տես ինչ աստիճանի կարելի ասել Տեր։ Անենց կեղծիք կարա լինի, օրիգինալի չտարբերես։ Ոչ թե ամեն ով որ ինձի Տեր կսե, պիտի մտնի երկնքի թագավորություն, ապա անիկա, որ իմ երկնավոր հորս կամքը կկատարե։ Շատերը այն օրը ինձ պիտի ասեն, հլա տեսեք, շատերի մեջ ով է մտնում, ինչ բանա կատեգորիա մարդիկ են։ Տեր, չէ որ քո անունովդ արինք մարգարեություն արինք, քո անունովդ դևեր հանեցինք, քո անունովդ շատ հրաշներ արինք։ Изгнание бесов будет. Հրաշներ է լինելու Տիրոջ անունով, մարգարեություն են արել Տիրոջ անունով։ Բայց կյանքում ինչ ա եղել։ Եվ այն ատեն հայտնապես անունց պիտի ասեմ, այսինքն մինչև այդ Տերը էլի ասել է իրանց, զգացնել է տվել, կանգնացրել է, ստոպ արել, չեն կանգնել, շարունակել են տենց, առանց յուղ առաջ գնալ, շարունակել են հողի վրա սարքել, 10 հարկ հողի վրա սարքել է, կանչել է մի հատ ուժեղ ռեմոնտ անող, այդ ռեմոնտ անողը գնաց այդ հողի վրի տունը սկսել է ռեմոնտ անել։ Հետաքրքիր է, կողքնել ով որ քարի վրա է սարքել, ոնց է կարծում ես երկու շինողները իրար ճանաչել են երկրի վրա։ Հետաքրքիր է, իրար ընդունել են։ Այս քարի վրա սարքողը երբեք սրան չասեց, այ ախպեր, այս հողի վրա ոնց է սարքում, սեն չափ ու ձև ոնց ես անում։ Ինչ էր ասում էլի, ասում էր մի դատի գրված է։ Հա, ինձ դենց հետաքրքիր է, այս հողի վրի սարքողները ոնց են պաշտպանվում։ Երբ որ վեմի վրա սարքողը փորձում է ինչ որ հարցում ուղի ոնց է ռեկաշետ անում են։
ողորմած եղի ու հողի վրա սարքելը շարունակում է, մի դատի, սիրի, Աստված սերա, ոնց էլ արդարացում է հողի վրա սարքողը։ Ու ինքը գնում էր իր կորստին, ինքը գնում էր կործանման։ Նույնիսկ Սուրբ Հոգու արտահայտումները ա եղել զորավոր ձևի, դևեր հանել, մարգարեանալ, պարգև են ունեցել։ Հրաշքներ են արել Տիրոջ անունով։ Ու էսի հենց բերում է այն կոնտեքստում, որտեղ Տեր ասում է ամեն Տեր ասողը չի մտնի, այլ հոր կամքը կատարողը։ Փաստորեն սրանք հոր կամքը կատարողները չեն եղել։ Ոնց ասում։ Քո անունով մարգարեություն ըրինք, այն ատեն հայտնապես անոնց պիտ, արդեն հայտնապես երկրավոր կյանքում լիքը բազմիցս ասելա Տերը։ Հիշում եք, երբ որ Գիեզին հետ եկավ, Եղիսեն իրան ինչ ասեց։ Հա, տենց ասում հայրենում։ Հա, ոնց ասում, ասում է, ռուսերեն ասում է, «Не сопутствовало ли тебе сердце мое»։ Երբ որ այն մարդը իր կառքից պատտվեց, կանգնեց, այդ պահին ես քեզի չէի կանգնացնում Գիեզի, դու չբռնեցիր, որ ես քեզ կանգնացնում էի, ես քեզ ասում էի մի արա, մի մտ այդ անեցքի տակ, ինչի չլսեցիր Գիեզի։ Եղիսեն ասում է, ես քեզի ստոպ էի անում, խի չկանգնար։ Ոնց է կարծում, եթե հին ուխտում Գիեզին, Եղիսեն Գիեզին ստոպ արեց, նոր կտակարանում Հիսուսը Անանյային ստոպ արեց, թե չարեց։ Սափֆիրային կանգնացրեց Անանյային, ասեց մի արեք, ինչ ես անում։ Այս կեղծիք ինչ ես մտցնում եկեղեցի։ Անդյանեն սրբություն անստած Պետրոս Արաքյալ։ Անեն չէ այսօր Անանյա Սափֆիրա չկա։ Ուղղակի այսօր Պետրոսներ չկան։ Եթե այսօր այդ սրբության չափ ունեցողը լինի, այսօրվա Անանյաները ես համոզված եմ, Սափֆիրայի հետ բանկանը մահացած կընկնեն։ Այսօր այդ չափի սրբություն է Պետրոսի։ Հաստատ Տերը կանգնացում էր Անանյային Սափֆիրային, իրանք չկանգնան։ Իրանք ընտրեցին մինչև վերջ գնան։ Որոշել են տունը, ծրագրավորել են, ինչքան ծախեն, ինչքանը բերեն ու ոնց հասեն, ու չեն ընկնում, չեն մահանում։ Որտև կյանքը մահը լեզվի մեջ է։ Հենց Պետրոսը կոնտրոլնի ասեց, Անանյա, այսքանով ծախեցի քողը։ Այ հիմա իրանից կախված է։ Մահը կյանքը իրաբերնի մեջ է։ Ասում է այո, գնում է կորուստ, ասում է ոչ, ուրեմն պիտի զղջա, պիտի ստոպ լինի, պիտի կանգնի։ Հնարավոր չի երկրավոր կյանքում հողի վրա սարքողին Աստված չկանգնացնի, չասի կանգնի, ես ինչ ես անում։ Հիսուսը չկանգնացնի, Սուրբ Հոգին չկանգնացնի, եկեղեցին ստոպ չանի, հոգով լեցված եղբայրները տորմուզ չտան, չասեն, ախր սեն ճիշտ չի աղբերես, ես ինչ հապուձև ես անում, ես ոնց ես ապրում։ Ու ինչ պատասխանատավ է ինքը, վերջում Հիսուս ասում է, եւ այն ատեն հայտնապես անոնց պիտի ասեմ, թե բնավ ձեզի չէի ճանաչում։ Մեկդի գնացեք, քովես դուք որ աներունություն կգործեիք։ Այս ձևի օգտագործումից հետո իրանց կյանքում աներունություն կար։ Մի հատ աղբոր ասում են ոնց ես, ասում է դևերը հելնում են, կաղերը քայլում են, գույրերը տեսնում են, ասում է եղբայր ջան, ես չեմ հարցնում Սուրբ Հոգու գործերը ոնց է, ես քեզ ասում եմ քո գործերը ոնց է։ Սուրբ Հոգու գործերը խնդիր չունի։ Աստված որտեղ հայտնվեց, ընդ գույրը կտեսնի, կաղը ջրերի վրայով կքայլի, մեռելները հարություն կառնեն, բայց քո գործերը ոնց է։
Մենք մեր գործերը Սուրբ Հոգու գործերից կարող ենք տարբերենք։ Աղոթքի մեջ հարատևեմ, այդ իմ գործերն է։ Վեճալա չի բռնկվե, կարում եմ ձեռս դնեմ շուրթերիս։ Նեղության մեջ համբերատարեմ, դիմացինին քաղցրությունով եմ պատասխանում։ Աղբորս քրոջս նեղությանը կարում եմ հասնեմ, այդ իմ գործերն է։ Սուրբ Հոգու զորության հետ, այդ ինչ կապ ունի։ Մերելին հարություն տվեցի, ջրերի վրայով քայլեցի, սարերը տեղափոխեցի, հետո գալիս եմ իմ հայրենիք։ Ու ինձ ընդ է պետք է քարկոծեն։ Ու ես էդի ոնց հա սիրով եմ տանելու։ Ամուսին ունեմ, որ հալածում է ինձ, կին ունեմ, որ գործիք է։ Կեսօր կեսար վաբշե չեմ ասում, վաստակավոր են։ Հարց կա մի հատ, դիվիզիա չի կարող վերեն այդ հարցի։ Եսավը տեսավ Ռեբեկան ում չի հավանում, ում չի հավանում, որ ազգին չի հավանում, գնաց հենց այդ ազգից հաս բերեց։ Անեն չէ Ռեբեկան չվճարեց։ Հակոբի օրհնության համար գողացած։ Հակոբին էլ հետո կառաջարկի մի հատ այդ օրհնությունը Աստծուց վերցնի։ Մարտնչելու մեջ, պայքարի մեջ դու դա պետք է վերցնես։ Պետք է հրեշտակին հաղթես։ Դա բարեց չէ մի հատ։ Թե պետք բարեց կանի դեմ կարող չկարողանաս հաղթես։ Հրեշտակին պետք է հաղթես։ Ու հետո քեզի հարցա տալու երկինքի այդ հարցին պետք է պատասխան տաս։ Սրտի խորուց։ Այն օր տենանք օրհնությունը, իջնում ա վրա թե չի իջնում։ Մարդիկ անցել են այս process-ը, ժորդ մարդիկ ապրել են էսի։ Մարդիկ կաղացել են, մարդիկ կորցրել են։ Մարդիկ ասպարեզն են վազե վերջում առանց հավատք են մնացել։ Բարի պատերազմեցի, շատ կարևոր է, ընթացքը կատարեցի, բայց վերջում հավատքս պահեցի։ Բա ասպարեզն են վազես վերջում տենաս հավատքն չկա։ Այնով որ վկայություն ունի երկնքից, ով որ գրքով է չափում, ով որ Սուրբ Հոգով է չափում, վկայություն ունի երկնքից, նա բացի որ քարի վրա է սարքում, նա սարքում է ոսկի, արծաթ, պատվական քարեր։ Այն ով որ է չափու ձևը չունի, նրա մոտ փայտ խոտ եղեգա։ Ու գալի, եթե հիմքը կա, օրինակ նայեք, ստեղ եթե նկատեցիք, Քրիստոս երկու տարբերակ ասում։ Ասում է կամ վեմի վրա սարքեց, կամ հողի վրա սարքեց։ Պողոս առաքյալը երրորդ տարբերակն է տալի։ Երրորդ տարբերակն է տալի, որն է երրորդ տարբերակը, որը ստե չկա։ Ասում է, որ կարելի է վեմի վրա սարքել փայտ խոտ եղեգից։ Բայց վեմի վրա է սարքել։ Էդի չկա ավետարաներում, այդ տեսակը, երրորդ տարբերակը, եթե նկատել եք։ Եթե վեմը Քրիստոս է, ուրեմն մենք նկատի ունենք արծաթ, ոսկի, պատվական քարեր։ Պողոս ասում է, չէ, վեմի վրա կարելի է սարքել փայտ խոտ եղեգով։ Շինությունը ծաղ վառվում է, վառք չունես, բայց կրակից խանձված փրկվում ես, կորուս չես եթում, որտեղ հիմքը Քրիստոս է եղել։ Հələ տեսեք, առաքյալին, իմաստուն, տնտեսին, ինչ բաներ էր վստահված գաղտնիքներ։ Ինչ խորություններ է բացահայտել Պողոսը։ Տերն է բացել իրան էդի, որ կարա սենց էլ լինի Պողոս ջան։ Մենք ոնց ենք ուզում լինի։ Մենք ամենաընտիր տարբերակն ենք ընտրում։ Ինձ որ պետք է բանակ տանեին, ես հլա չգիտեի որ չեմ ծառայելու։ Այդ
ռուս աֆիցեր էր նստած, ասեց ինչ բաներ է զորքեր ուզում, ինչ բան ես ուզում, զորքեր ուզում, ասի դեսանտ, նայեց դեմքից, տենա կարող է ֆիլմերով եմ տարված, ասում առավոտները գիտես, ինչքան պետք է վազես, 10 կիլոմետր, ասի գիտեմ, առավոտները վազում եմ այդքան, սպորտսմեն, ասի հա, ուզում է հետո մտնել դեշեբե, դեսանտաշտորմավոյ բատալյոն, ճիշտ է, հերս չստորագրեց, դոսաֆե գնացել պարաշուտիստ, հերս չստորագրեց, որ թարնեմ սամալյոտից, ասի տղա ջան, բա որ պարաշուտը չբացվի, ասի ես եմ հավաքում այդ պարաշուտը, լուբոյ պարաշուտիստ ինքն է հավաքում իր պարաշուտը, նու տենց էր այն ժամանակ, 91, 2 թվերին, հա, հիմա էլ, լուբոյ պարաշուտիստ, Սերոջ ջան, ինքն է հավաքում իր պարաշուտը, ու եթե խմած հավաքեց, քեֆը լավ հավաքեց, ընդե կարող է օյաղանա թռնելուց, բայց արդեն ուշ է, գոռա, ղժա, ով է քեզ լսում, խմածուր էր գալի պարաշուտը հավաք, հա մենք ենք պարաշուտը հավաքում, բայվոյ այդ բաները, սաղ, ու, բայց ասոկանքը դեշեբեն չէր, ասոկանքը հոգևոր դեշեբեն էր, ապաշխարել էր պետ ու գար աստո ճանապարհների մեջ, ուզում եմ ասեմ, այն օրը շատերը կփոշմանեն, բայց արդեն ուշ կլինի, բան չես կարա փոխես, 6-րդ ու 7-րդ փողի արանքը, ասում է և հրեշտակ, եկավ, ձեռքը բարձրացրեց, երթվեց ու ասեց էր ժամանակ չի լինելու, եթե ժամանակ չկա, էդի նշանակում է, որ էլ բան չես կարա անես, մի հատ անդառնալի պրոցեսներ է սկսում, ձեզ այսօր ստե պաշտամքի գալու համար ժամանակ էր պետք, որ ժամանակ չունենեք չեք կարա գայք, դաժեն 20 րոպեն, եթե 20 րոպեն ինչ-որ մեկը ծախսել է ավտոյով եկել է, էլի ժամանակ է, ու եթե այսօր ասվում է ապաշխարի, այսօր ասվում է դարձի արի, մի հատ երբ որ ժամանակ չկա, անդառնալի պրոցես է սկսում մի հատ, գիտեք ինչ պրոցես է սկսում, 22:11 համարը, Անդոջան, բար հայտնության, չասեցի, 22:11, վերջի գլուխն է, ինչ ասում, ան որ անիրավություն կնե, թող անիրավությունն է, տեսեք էլ չի ասում, ով որ անիրավություն կնե, թող ապաշխարի, հիմա է ասվում, ով որ անում է անիրավություն, թող կանգնին, դարձի գա, ստոպ եղի, կորուստ ես եթում, դու քո վրով ես քայլում, քո հավիտենական ճակատագիրն ես վնասում, այսօր էդի ասվում է, չէ, գալիս է ժամանակ, տեսեք ինչ ասվում, ով որ անիրավություն անում, էլ դարձի գալ չկա, ապաշխարել չկա, քարոզել չկա, խնդրել, հորդորել, ընդուp վաղցնել, հուդան ոնց չկա էդի, վերջ, ինչ ասում, ան որ անիրավություն կնե, թող անիրավությունն է, և ան որ աղտոտ է, թող աղտոտը լա, չկա, մաքրում էլ չկա, վերջ, ու նաև, և ան որ արդար է, թող արդարը լա, և ան որ սուրբ է, թող սուրբը լա, վերջ, էլ ես կոմից դե չեն անցնում, ստեզ ընդե չեն անցնում, ժամանակը պրծավ, արդարությունը արդարի մոտ էլ մնում է, ամբարիշտի ամբարիշտություններ իրա մոտ մնում է, էլ չի կարա վերջ, ժամանակը պրծավ, շախմատի մոտ գիտեք չէ ոնց է շախմատում, եթե ցայտնոտի մեջ ընգար, ժամանակ չկա, ինչ ձևի դիրք ուզում ես ունեցի, ֆլաժոկը տնգավ, դու պարտված ես, կրեց քեզ, ասմա եթե ես հրաշները նշանները Սոդոմ Գոմորում արվեին, Կապերնաում, ինքը մինչև այսօր կմնար, բայց դու սրանք տեսար, Կապերնաում ու չապաշխարեցիր, ու Կապերնաումը ոնց, Կապերնաում ուր էր բարձացել, շորտ Կապերնաումը ոնց բարձացավ մինչև երկինք, ինչի շնորհիվ բարձացավ մինչև երկինք, ու որ մինչև երկինք բարձացավ, ընդեղ ինչ լսեց, վայր ես ընկնելու, տեղից են ասում, ստեղից է վերցված ես,
ասացվածքը փոշին մինչև երկինք բարձացած փոշել մնում է, բրիլյանտը ցեխի մեջ ընկած, բրիլյանտ էլ մնում է։ Այսօր որ հեսապաշտանքից ելնենք գնանք ցեխի մեջ մի հատ բրիլյանտ տենանք։ Կներեք, ցեխի մեջ չէ, աթարի մեջ։ Կարատանոց բրիլյանտ է, կվերցնենք թե չէ։ Թաշկինակ չկա, հա, իսկական, հոբան չի, ապակու կտոր չի։ Հա, տեսողը իմանա, կվերցնի, իսկ ձերը պերչատկա չկա, թաշկինակ էլ չունի։ Կվերցնի, չէ դրան չի նայ։ Փառք Տիրոջ։ Ասում են բրիլյանտը էդի ածուխի տեսակ է, գրաֆիտ։ Եթե կա ինքը, եթե ինքը տասնյակ հազար բաներ անցնում է, ճնշումներ, ատմոսֆերա, ինքը դառնում է, բանա, մատիտի մեջի գրաֆիտն է, այդ ինչով գրում ենք, էդի ուգլն է, դառնում է բրիլյանտ։ Այսինքն ալմազ է դառնում, եթե տաշեցին իրան, նորա բրիլյանտ դառնում։ Բրիլյանտը էդի տաշած ալմազն է։ Խորհուրդը հավատացյալի։ Մենք ածուխի պես չոմուր սև ենք, մեզի մենակ վառելը, վերջ, ուրիշ ոչ մի բանի պիտանի չենք, բայց եթե Սուրբ Հոգու մաքրման կրակի միջով անցնում ենք, դառնում ենք այնպես բրիլյանտ, որ Եսային գրում է, այդ քարերը իր թագի մեջ փայլելու են։ Հա, Աստված կարատոր ունի, որը կրում է ձեռքին մատանի։ Հիշում եք, որ թագավորի մասին ասեց, եթե ընդհանուր ձեռքից մատանին է լինես, տեսել քեզ կհանեի։ Իեքոնյայի մասին։ Մի հատ Երեմիա 20, 2:24, մի հատ կարդա, բանդուր, 22:24, Հովակիմի որդին է։ Ես կենթանի եմ կսե Տերը, ով Հուդայի թագավոր, Հովակիմի որդի Եքոնյա, թեև իմ արջ ձեռքիս կնիքն ալլաս, անկյալ քեզ պիտի փրցնեմ։ Կնիք ասում, ռուսերենում պերսեն ասում, պերսեն էդի թանգանոց մատանիա, քարով, քարի վրա գրավիրովկա արած, ու ինչա կնիք ասում, հնում, որ ինչ-որ դեպեշա կամ ծրար փագում են, սուրգուչը լցնում են վրեն, թագավորը այդ կնիքով, էդի պեչատներ ձեռքին, հա, պիտի կնչեր, այդ խփում էր սուրգուչին, ինքը տենց սառում էր, եթե էդի ջարդված է, ուրեմն բացած է։ Հեզաբելը, որ ասում է կնիքները վերցրեց, էդի մատանիները։ Առաջ այդ կնիքը թագավորի ձեռի մատանին էր։ Այսինքն անենց անոտ կարալինի Աստծո ձեռին, այս պերսենի մատանու պես, եթե Տերը իր միջոցով մի բան ասեց, ներում բեկում չկա։ Տեր օրհնիցս։ Եթե հարցեր չկա, աղոթքով գանք Տիրոջ առաջ։